Քաղաքով արևի երկիրը խորհրդանշող սակուրաները խորհրդարանի այգում տնկվել են ի նշան հայ և ճապոնացի ժողովուրդների բարեկամության։ Էթնոգույներ հաղորդաշարի այս թողարկումը Հայաստանում ապրող ճապոնացիների մասին է։ Ճապոնացիներն իրենց երկիրը Նիպոն են կոչում։ Այն կղզի պետություն է Արևելյան Ասիայում տեղակայված խաղաղ օվկիանոսի արևմտյան ափին։ Մայրաքաղաքն ու խոշորագույն քաղաքը Տոկիոն է։ Ճապոնիան աշխարհում 11-րդն է ըստ բնակչության թվի։ 128.2 միլիոն մարդ է ապրում այնտեղ։ Միևնույն ժամանակ Ճապոնիան ամենախիտ բնակեցված և ուրբանիզացման ամենաբարձր մակարդակն ունեցող պետություններից է աշխարհում։ Պետական լեզուն ճապոներենն է։ Յուրաքանչյուր տարի Ճապոնիայում բազմաթիվ մարդիկ հավաքվում են այգիներում, զբոսայգիներում և արահետներում ծաղկած սակուրաների հրաշալի տեսարանով հիանալու։ Այս սովորույթը ստացել է հանամի անվանումը, որը բառացիորեն նշանակում է ծաղիկների դիտում։ Ճապոնացիները մեծ խանդավառությամբ են նշում այդ տոնը, պարտադիր երազանք պահում և հավատում, որ այն անպայման կկատարվի։ Աննա, ես գիտեմ, որ դուք էլ որպես Արումենիա Նիպոն հայ-ճապոնական գիտամշակութային միության խորհրդի նախագահ ձեր դերակատարությունն եք ունեցել Հայաստանում խորհրդարանի Բաքում գեղեցիկ ավանդույթի ձևավորման գործում, կպատմեք։ 2015 թվականին զանգ ստացա Ճապոնիայից, ինձ դիմեց Ճապոնիա-Հայաստան միության հիմնադիրներից մեկը, Կազորո Իմային, ով երկար տարիներ զբաղվել է հայ-ճապոնական հարաբերություններով և շատ նպաստել դրան զարգացմանը, այսպիսի առաջարկությամբ, որ եթե օրինակ մեր միության կողմից սակուրաներ ուղարկենք Հայաստան, արդյոք հնարավոր կլինի ազգային ժողովի Բաքում դրանք տնկարկելը և հանամի միջոցառումներ կազմակերպելը։ Անկեղծ ասած, ինձ համար անհնարին թվաց այդ մտահղացումը այդ պահին, բայց երբ որ գտնվում են շրջակայքում ճապոնասեր ընկերներ, ամեն անհնարին բան դառնում է հնարավոր։ Այդ ժամանակ Հայաստան-Ճապոնիա բարեկամական խմբի նախագահ պարոն Սամվել Ֆարմանյանն էր, ով նույնպես ճապոնասեր է, և դիմեցինք իրեն, շատ արագ կարողացանք կազմակերպել և ծառերի ներմուծումը և բոլոր տեխնիկական հարցերը, և 2015 թվականին բացարձակապես ոչ ծառերի տնկման շրջանում մենք կազմակերպեցինք հետաքրքիր ծառատուն էստեղ, հենց էստեղ, և շատ քչերն էին հավատում, որ ճապոնական սակուրաները արմատներ գցելով հայկական հողում կգոյատևեն, քանի որ բնակլիմայական տարբեր պայմաններ են մի փոքր։ Ինչպես տեսնում եք, դրանք ոչ միայն գեղեցիկ ծաղկում են ամեն տարի, այլև գտնվում են շատ լավ վիճակում և հայկական հողում իրեն շատ լավ են զգում։ Առաջին իսկ անգամից գոյատևեցին։ Այո։ Եվ երբ են ծաղկում։ Գարնանը, և երբ ծաղկում են մեր ազգային ժողովի սակուրաները այս հետաքրքիր հրաշալի պուրակում, մենք կազմակերպում ենք արդեն Արումենիա Նիպոն միությունով մշակութային միջոցառում և ամփոփում ենք մեկ տարվա ընթացքում հայ-ճապոնական մշակութային գիտական հարաբերություններում եղած փոփոխությունները։ Այս միջոցառումը հետաքրքրական է նրանով, որ այն հետաքրքիր հարթակ է դարձել երկու երկրների մշակութային հարցերով զբաղվող նաև տարբեր միությունների, անհատների համար, ում ներկայացնում ենք այդ միջոցառման ժամանակ։ Ցավոք, այս եղանակին ծաղկած սակուրաների շքեղությամբ հիանալու հնարավորություն չունենք, բայց Գարնանն այստեղ հայերն ու ճապոնացիները հավաքվում են հանամի տոնը նշելու։ Աննա, ինչպես որոշեցիք հայ-ճապոնական գիտամշակութային միություն հիմնել, կպատմեք, ինչ գործունեություն եք ծավալում։ Միության գաղափարը ինքնըստինքյան է ծագել, համախոհների հետ հիմնել, ինչու, որովհետև երկար տարիներ այնպես ստացվեց, որ զբաղվում էի ճապոնագիտությամբ, և այդ գաղափարը համախոհների հետ միավորեց մեզ։ Մեր միության հիմնական նպատակն է միավորել հայ և ճապոնացի հասարակությունները, մեկ-մեկու ճանաչելի դարձնել մշակութային առանձնահատկությունները։ Քանի որ խոսեցին գիտամշակութային միության մասին, ես ձեզ սիրով հրավիրում եմ մեր գրասենյակ ծանոթանալու արդեն գիտական հատվածին։ Սիրով։
Աննա, գիտեմ, որ նաև ճապոնագիտություն եք դասավանդում, կխնդրեմ ինձ էլ մի քանի հիերոգլիֆ գրել սովորեցնեք։ Այո, այստեղ օրինակ ունենք ատարա հիրագանայից առաջինը, եթե փորձեք այն կիրառել, ասեմ, որ այստեղ գրությունը հետևյալ կերպ է գնում. Ձախից աջ եւ վերևից ներքև, եթե փորձեք համոզվածել, ձեզ մոտ անպայման կստացվի։ Առաջին մաստիկը ձախից աջ, հետո շատ ճիշտ է, վերևից ներքև ուղիղ, եւ այս կորը կարող եք եւ կորը, այսինքն այսպես, թե այո, շատ ճիշտ եք ցույց տալիս։ Այս հրաշալի է, ձեզ մոտ շատ գեղեցիկ է ստացվում։ Սա որ տառն է։ Ա, ա տառն է։ Հիրականային։ Քանի որ ես արդեն 5 տառ գիտեմ, փորձեմ կարդալ Ա, Օ եւ Ի։ Աոի, ճիշտ է։ Որը նշանակում է կապույտ։ Ճիշտ է։ Ի, ստամոքս, սա Ն էր, հա, Ե, նկար, Ի է, տուն, Ի է, ոչ, և մի ոպե չասեք, Օի։ Շատ ճիշտ է, բրավո։ Շնորհակալություն։ Սակուրաների մասին արդեն պատմեցինք, այժմ Սակուրայի հետ ենք ծանոթանալու։ Հայ-ճապոնական ընտանիքները շատ չեն, բայց մենք գտել ենք նրանց։ Կարենն ու Սակուրան ծանոթացել են Խորվաթիայում, ամուսնացել Ճապոնիայում, այժմ Երևանում են։ Մենք այդ առիթը չէին կարող բաց թողնել։ Գնանք նրանց հետ ծանոթանալու։ Իդեպ Սակուրան խոստացել է ճապոնական ամենահայտնի ուտեստի՝ սուշիի պատրաստման գաղտնիքով կիսվել։ Դա մակուր ճապոնական ուտերի կնա։ Այս նորինա ստրավրա բրինձ եմ դուներու, հետո բարունգ, կրաբ, թունա, մայոնեզով բրինձի վրա դունեմ, հետո այս սոյ սոս, մայոնեզ, այդ հիմա սարուկերույից չեմ օգտագործում, ուտերու ժամանակ արդեն պատրաստած սուշի մի քիչ սուշի բրա սոյ սոս մայոնեզ ռուցներով ուտում ենք։ Հաճախ ուտում ենք մենք, բայց հիմնականում մենք գնում ենք ռեստորան, որ սուշի սարկով կան պրոֆեսիոնալ շեֆ։ Իրանց մոտ ենք գնում սուշի ուտելու, որովհետև սուշի հում ձուկ են գտում, բրինձով, կտրուտած հում ձուկ տարբեր տեսակով, դա միայն պրոֆեսիոնալ շեֆներ, իրանք լավ գիտեմ ապահով ձևով, որ ամեն ինչ սարկեր մենք ուտելու համար։ Քանի սուշի սարումա ծանոթացնեմ Անտոնիկիս հետ, որտիս ամուսին։ Մասնակիցությամբ ես հյութակահար եմ, երաժիշտ եմ, ինչպես Սակուրան, որը որ դաշնակահար է, սովորել եմ Երևանի պետկոնսերվատորիայում եւ ավարտելուց հետո ուսումը շարունակել եմ Վիենայում, այնուհետեւ Բարսելոնայում աշխատել եմ եւ մոտ արդեն 10 տարի է աշխատանքի բերումով մնակվում եմ Ճապոնիայում, իսկ Սակուրայի հետ ծանոթացել եմ դեռ ուսանողական տարիներին, երբ որ ուսանում էի Երևանի պետկոնսերվատորիայում, բայց ուսանողական ծրագրով գտնվում էի Խորվաթիայում, ինչպես Սակուրան Ճապոնիայից էր եկել Խորվաթիա, եւ այնտեղ մենք ծանոթացանք մոտ արդեն 24 տարի առաջ։ Փոքր ժամանակվայից գիտեի Հայաստանի մասին, այդ ժամանակ
օրինակ Սերգեյ Պարաջանովի կինո ճապոնեմ ծույց են տվել, հետո Հաչատուրյանը գործեր, ինձ Հայաստանի մասին արդեն գիտեի, իհարկե չեմ պատկերացրել հայ ամուսին ունենա, բայց շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ հայ ամուսին ունեմ, հետո հայ անտանիք, ամեն անգամ Հայաստան անտանիքով գալիս եմ, միշտ ամեն անգամ շատ ուրախ եմ։ Ճիշտ, մշակույթին ծանոթ էր հայ Փարաջանով Խաչատրյան, բայց ինքը առաջի հայն է եղել, որ ինքը իր կյանքում հանդիպել է։ Ինքը միջև մեզ, այսինքն մեր խմբին, որ մենք գնացել ենք, ինքը հայի չէր տեսել։ Իր մաման էլ է դաշնակարուհի, իրան ստանը եղել է դաշնամուրի ծածկոց, որի վրա հայր մերն է եղել հայրեն տառերով գրած։ Այսինքն, որը իր մաման օժիթ է բերել իր տնից։ Ես գնացի իրան տուն, առաջի անգամ ասեցին պատինեք, գցել ես բանը, սպրոցը, բանը։ Ասեց ինչի համար, ասի ոնց, այսինք հայրեն, ասում ես հայրեն աղոտ կա, ինքը տենց է մեծացել, ինքը նվագել այդ 18 ժամ օրը, 26 ժամ պարապել է։ Պարապել ժամանակ, միշտ է նայերով պարապել։ Չեմ կարող ասել, որ մենք հաստատվել ենք Ճապոնիայում վերջնականապես, որովհետև Ճապոնիա ես մեկնել եմ 14 տարի առաջ գործի բերումով և արդեն Սակուրայի հետ մենք ընտանիք էինք կազմել, ուղղակի մեր որդին ծնվեց Ճապոնիայում և երբ որ արդեն այդ պրոցեսի խոսակցություններ գնում, Սակուրայի մոտ ցանկություն առաջացավ կատարվի իր երկրում, Ճապոնիայում, և տենց գործը էլ ավելի շատացավ և մենք դեռ որ հիմնավորվել ենք Տոկիոյում, Ճապոնիայում։ Ինձ համար ավելի հետաքրքիր է, քան սա դժվար։ Ճիշտ է, մեկ-մեկ գրում ենք հասկանալու համար, հետո տարբերություն շատ կա, բայց չեմ զգար, դա շատ դժվար։ Ավելի ինձ համար միշտ հետաքրքիր է, որ տարբեր մշակույթը նորից հասկանալը մեկամյուսին։ Մեր որդին տան մեջ մենք հայրեն ենք հոսում, հետո մենք ուզում ենք ամենց մենտալիտետ հայկական ձևով ենք տան մեջ դասերակվում, որովհետև Տոկիո ենք ապրում, դեպոնայում ենք ապրում, որ մեր որդին սովորում է ճապոնական դպրոցում, այնտեղ ամենից ճապոներենով, ճապոնական մենտալիտետով դասերակվում են, դրա համար տան մեջ հայկական ենք ուզում։ Փորձում դասերակվել։ Անդրե ջան, դու քանի տարեկան ես? Ես 13 տարեկան եմ։ Բա որտեղ ես սովորում դու? Ես սովորում եմ միջին դպրոցում։ Հայաստանը սիրում ես? Հա, սիրում եմ։ Ինչի գործիք ես նվագում? Ես նվագում եմ տրոմբոն։ Մեր 16 տարվա կյանքը ցիցաթարիս սեր սախման չի ճանաչում։ Ուրեմն ինձ թվում է սուշի արդեն պատրաստ է։ Ուրեմն հիմա բերեմ։ Դե իսկ հիմա փորձենք այս պատրաստված սուշի ռոլերը, ինչպես ասում են ճապոնացիները, իտադակի մաս։ Բարի ապրեք։
Հայ-ճապոնական միջմշակութային համագործակցությունը նաև պարի միջոցով կայացավ։ Իսկ թե ինչպես Ճապոնիայում հիմնվեց հայկական պարի համույթն ու դասական պարի դպրոցը, որտեղ ճապոնուհիները հայկական պարեր են սովորում, հենց համույթի պարուհիներից կճշտենք։ Կոյուկին 1 տարով Ճապոնիայից Հայաստան է եկել Երևանի Պարարվեստի պետական քոլեջում սովորելու համար։ Պարոն Գալստյան, այս տարի Ճապոնուհի ուսանողուհին է քոլեջում, հետաքրքիր է առաջին անգամը, երբ այլ ազգի ուսանող է սովորում ձեզ մոտ, թե նման փորձառություն էլի է եղել։ Չէ, եղել է, վերջերս Ճապոնիայից ուսանողների հոսքունակությունը դեպի Պարարվեստի պետական քոլեջ գնալով շատանում է, մենք արդեն մի 6-7 ուսանող ունեցել ենք, և այս տարի կրկին ունենք եւս մի նոր ուսանողուհի, և պետք է ասեմ, որ սպասում ենք այլ 4 ճապոնուհիների կմիանան այսպես այստեղ ուսումը իրենց շարունակելու։ Իսկ ինչով է պայմանավորված, որ վերջին տարիներին ճապոնուհիների հոսքը շատացել է։ Իմ շատ լավ ընկեր, կրտսեր Ազատ Ղարիբյանը, ով ուսումնարել է Պարարվեստի պետական քոլեջում, հիմա իր կնոջ հետ աշխատում է Ճապոնիայում, բայց ունի իր Պարարվեստի դպրոցը, և իր միջոցով է, որ ճապոնուհիները գալիս են Երևան մեզ մոտ ուսումնարելու։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստներ Ազատ Ղարիբյանի և Թերեզա Գրիգորյանի թոռը Ազատ Ղարիբյան կրտսերը, Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում, ինչպես նաև Չեխիայում, Սլովենիայում, Գերմանիայում աշխատելուց հետո 2011 թվականին տեղափոխվել է Ճապոնիա, որտեղ ճապոնուհի կնոջ հետ հիմնել է Ղարիբյան բալետ ակադեմիան։ Բալետի ակադեմիայում սաները ինչպես դասական, այնպես էլ ազգային պարեր են սովորում։ Հաճախ Ազատ Ղարիբյանի սաները աշխարհի տարբեր բալետային դպրոցներում են ուսումը շարունակում։ Այդպես պատահեց և Կոյուկի Նոզուի հետ։ Ազատ Ղարիբյանի բալետի ակադեմիա հաճախում եմ կրտսեր դպրոցի առաջին դասարանից։ Պարոն Ազատը բարի է և հոգ է տանում իր սաների մասին, և ես ուրախ եմ, որ նա ինձ միշտ քաջալերում է տարատեսակ նոր բաներ փորձելու համար։ Ես շատ բարձր եմ գնահատում նրա այդ հատկությունը։ Երբեք չի ասում, որ չի ստացվի, ճիշտ հակառակը։ Եթե դասական պարով զբաղվելու ցանկություն ունես, Պարոն Ազատը միշտ աջակցում է, անկախ նրանից, թե որքան մեծ են հնարավորությունները բալետում, ինչի համար ես շատ շնորհակալ եմ նրան։ Այս քոլեջն առաջարկում է տարբեր ազգերի պարերի, դասական պարի, դերասանի վարպետության և զուգապարի ուսուցում, ինչը շատ գրավեց ինձ, քանի որ Ճապոնիայում, օրինակ, զուգապար սովորելու շատ հնարավորություններ չկային, իսկ այստեղ կա։ Հենց առաջինորից, երբ եկել եմ այստեղ, զուգապարի դասերի եմ մասնակցել, ինչը շատ է հաղկում քեզ որպես արտիստ։ Մեր դասերը քոլեջում շատ հետաքրքիր են անցնում, տնորենը շատ խստապահանջ է, բայց շատ է գնահատում քրտնաջան աշխատող ուսանողներին, ինչի համար ես շատ շնորհակալ եմ։ Երախտապարտ եմ նաև դասընկերներիս, նրանք ինձ շատ են օգնում, ինչպես նաև մյուս ուսուցիչներին ինձ լավ հասկանալու համար։ Ճապոնիայի բնակչության 98% էթնիկ ճապոնացիներն են։ Տադամասա Սավադան 2.5 տարի է, որ Հայաստանում է ապրում։ Ամերիկյան համալսարանում դասավանդելու համար է եկել։ Տադամասա Սավադան հայ ուսանողներին փորձարկումների նախագծում և վերլուծություն է դասավանդում։ Առաջարկում եմ միասին հետևել դասին։ Թադամասա, ինչպես է ստացվում ձեր աշխատանքը հայ ուսանողների հետ։ Ուսանողների մեջ մեծ էներգիա կա, դրանք աշխատելու մեծ ձգտում ունեն, դա հաճելի մասն է։
Մեզ դասախոսներից համար կարևորն այն է, որ մենք տանք տեղին եւ պատշաճ հանձնարարություններ ու խնդիրներ։ Մի բան, ինչը հետաքրքիր եւ հասարակության համար կարևոր կլինի, որպեսզի ուսանողներն իրենց էներգիան կիրառեն այդ ուղությամբ։ Դա նաեւ դժվար է իրականացնել մեզ համար։ Ընդհանուր առմամբ ես շատ գոհ եմ Հայաստանի ուսանողներից։ Ուրախ եմ նրանց հետ աշխատելու համար։ Թադամասամ, մեր երկու ազգերը շատ տարբեր են թե խառնվածքի, թե կենցաղավարության առումով։ Ինչպես եք ձեզ զգում Հայաստանում։ It's actually difficult question. Ես Ճապոնիայից հեռու եմ ապրում արդեն գրեթե 20 տարի։ Գիտեք, ես սիրեցի այստեղ ապրելը։ Մարդիկ այստեղ ազնիվ են, երանդուն եւ պատրաստական օգնելու մյուսներին։ Ինձ նման միջավայրը շատ է դուր գալիս։ Ճապոնացիները շատ հայտնի են իրենց մինիմալիստական կենցաղավարությամբ։ Ինչով է դա պայմանավորված։ Իմ ընկալմամբ այդ մինիմալիզմը կապված է ճապոնացիների բնակության միջավայրի հետ։ Այնտեղ շատ խոնավ է, շատ միջատներ ու կենդանիներ կան։ Հենց այդ միջավայրը հաշվի առնելով մինիմալիզմը շատ կարևոր դեր է կատարում կենցաղը մաքուր պահելու համար։ Հայաստանում կլիման չոր է, հենց դրանով էլ կարող է բացատրվել մեր մշակութային տարբերությունը։ Իսկ որոնք են հայկական խոհանոցի ձեր նախընտրած ուտեստները։ Let me list the three. Okay. Ջինգերհատ։ Թույլ տվեք նշել 3-ը։ Ժենգյալով հաց, իքիբիր, խոզի իքիբիր, հայկական գաթան եմ շատ սիրում, բայց հատկապես գառնիի տաճարի տարածքում պատրաստվողը, այնտեղին իսկապես հրաշալի է։ Հայերն ու ճապոնացիները բազմադարյա մշակույթ ունեն, ինչն է գրավում ձեզ մեր մշակույթում։ It's very good question and also difficult. Հետաքրքիր հարց է, բայց միաժամանակ բարդ։ Շատ բաներ կան ինձ գրավող։ Առաջին հերթին գործվածքները։ Հայկական գործվածքները շատ գեղեցիկ են։ Իհարկե նաև ճարտարապետությունը, եւ ինտերիերը, եւ էքստերիերը։ Պիտի նշեմ նաև խաչքարերը, շատ գեղեցիկ են եւ անչափ հետաքրքիր են դրանց վրայի նախշերը։ Կարծում եմ դրանք պետք է որ ինչ-որ օրենքներով քանդակված լինեն։ Այդ ամենը մի փոքր աբստրակտ է ինձ համար։ Հայաստանի մշակույթը շատ յուրօրինակ է։ Շնորհակալ եմ շատ։ Այի հետաքրքիր է, Ճապոնիայում ինչ գիտեն Հայաստանի մասին, արդյոք հետաքրքիր վայր է այցելության համար։ Դա նույնպես կապված է բազմաթիվ հարցերի հետ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ճարտարապետությունը շատ կհետաքրքրի ճապոնացիներին, հատկապես եկեղեցիների ճարտարապետությունը։ Ներքին հարդարանքը շատ գրավիչ է, շատ չէ զարդարված և գաղափարապես մոտ է ճապոնացիներին։ Այն նման է մեր վաբի-սաբիին, որտեղ հնարավոր է կենտրոնանալ, որտեղ ոչ մի շեղող բան չկա։ Առաջին դասին ես հիշտասած զարմացա, ներկայացումը տեսնելով դասի, ինչն էր հետաքրքիր, որ փիլիսոփայական մտքերը համեմված էին դատա անալիտիկայի ֆորմուլաների հետ, այսինքն շատ հետաքրքիր փիլիսոփաների մտքեր, որոնք որ կապ ունեն մարդկային մտածողության հետ։ Դասախոսը փորձում էր առարկան ներկայացնել, ոչ թե միայն թվերի տեսանկյունից, այլ ներկայացնել մարդկային հոգեբանության տեսանկյունից, օրինակ կան տարբեր մարդկանց խմբեր, այդ մարդկանց խմբերը տարբերվում են իրենց ցանկություններով, կյանքի մասին մտքերով, ու այդ դա ցույց է տալիս, թե անգամ դրա մեջ կարելի է գտնել տարբեր հետաքրքիր շեղումներ, ու այդ շեղումները անգամ գտնելու համար, անգամ հոգեբանության մեջ, աշխարհագրության մեջ հետաքրքիր օրինակներ էր բերել, որ կարելի է օգտագործել փորձարկումները, data analysis-ի եւ ստանալ հետաքրքիր արդյունքներ, որը որ ավելի ցույց կտա, ավելի ճշգրիտ ցույց կտա հոգեբանական մղումները մարդկանց, շատ հետաքրքիր էր, որովհետեւ նման ներկայացում չէի տեսել առարկայի։ Երկու 2022 թվականին Հայաստանն ու Ճապոնիան երկկողմ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-րդ տարեդարձը նշեցին։ Վերջին տարիներին մեծացել է հայ ուսանողների թիվը, որոնք սովորում են Ճապոնիայում, ինչպես նաև ճապոնացի ուսանողներն են հետաքրքրված Հայաստանով։ Փոխադարձ հարգանքն ու հետաքրքրությունը միմյանց մշակույթի նկատմամբ հայ-ճապոնական հարաբերությունների զարգացման և համագործակցության հեռանկարներ է ապահովում։